Գործընկերներ, բնականաբար հայտարարությունը հայտարարություն, բայց հայտարարության հետ կապված մենք չենք կարող ընդհանրապես տեսակետներ չներկայացնել եւ լրությամբ դա ընդունել։ Ես պիտի փորձեմ նաեւ մեր ձեր հիշողության մեջ վերաթարմացնել 2021 թվականի դեկտեմբերի 27-ին մեր կողմից, ազգային ժողովի կողմից ընդունված հայտարարությունը, եւ եթե ձեր հիշողությունները կամ մեր բոլորիս հիշողությունները չի թարմացել, ես կառաջարկեմ նիստից հետո նորից մեկ անգամ ևս նայել այդ հայտարարության եւ հիշել, թե ինչ պայմաններում ենք դա ընդունել։ Դա հաջորդել է դեկտեմբերի 24-ին Հայաստանի վարչապետի Մամլո Ասուլիսի հետո արտահայտված մի շարք տեսակետների հիման վրա, եւ բնականաբար այսօրվա հայտարարությունն էլ միտված է վաղը ապրիլի 6-ին Բրյուսելում տեղի ունենալիք այդ հանդիպման մտահոգությամբ։ Մտահոգությունները բնականաբար միշտ էլ առկա են, կան, թերևս մենք հույս ենք փայփայում, որ այդ մտահոգությունները ավելի դրական իմաստով զարգացում ապրեն, բայց այնուհանդերձ մենք նաև պիտի անդրադառնանք, թե վաղվա հանդիպումը ինչ խորագիր ունի։ Այդ խորագիրը խաղաղության բանակցությունների գործընթացի սկիզբն է, որը մեկս դեմ չենք խաղաղության, որը մեկս պատերազմի կողմնակից չենք, խաղաղության դարաշրջանի բացումը եւ խաղաղության ամրագրումը ենթադրում է նաեւ գին, ինչ գին է ունենալու այդ խաղաղությունը, այդ խաղաղության բանակցությունների սկիզբը։ Մենք դրա առիթ ունեինք 1994-95 թվականներին, ունեինք ոչ միայն մենք, ես նկատի ունեմ երկուստեք, Ադրբեջանը եւ հայկական կողմը, սակայն մենք ուշի ուշով հետևելով վերջին 25 տարիներին Ադրբեջանի կողմից վարված քաղաքականությանը, մենք նաև որոշակի ուսանելի բաներ ունենք, թող մեր կապարանոշ չթվա, բայց այնուհանդերձ այդ գործընթացի սկիզբը հուսանք, որ արագ ավարտվելու միտումներ չի ունենա, որտեւ երբ որ մենք հետևում ենք Ադրբեջանին եւ տեսնում ենք Ադրբեջանի կողմից հնչեցված տեսակետներին, արդեն իսկ հրապարակ է իջեցվել 5 կետերը, Ադրբեջանը սա ներկայացում է որպես, այսպես ասած, ուլտիմատում, վերջնագիր, հայկական կողմը բարձրաձայնում է, որ ընդունել է այդ տեսակետները, վերջապես Հայաստանի Հանրապետության վարչապետի, ազգային ժողովի նախագահի, արտաքին գործերի նախարարի, ազգային ժողովի արտաքին հարաբերության հանձնաժողովի նախագահի կողմից եւ այլ պաշտոնյաների կողմից ընդունվում է այդ տեսակետները։ Ինձ հետաքրում է մեկ հարց. իսկ մեր հետ քննարկել են, իսկ մենք տեղյակ ենք, մենք խորհրդարանականներս, մեր խորհրդարանի նախագահը, արտաքին գործերի նախարարը, երկրի նախագահը, մենք տեղյակ ենք այն փաթեթին, այն գործընթացներին, որի շուրջ ծավալվելու է այդ բանակցությունների գործընթացը։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք հստակ պատկերացնել, որն է մեր համար ընդունելի, կամ ուր ենք մենք, որտեղ է Արցախը, որտեղ են այն սկզբունքները, որ մենք ամրագրել ենք, այն սկզբունքները, որ մեզ համար, եթե այսպես ներկայացնեմ մի քանի կետերով, դա Արցախի կարգավիճակի հարցը, անվտանգության երաշխիքները, ինքնորոշման իրավունքի մեր կամարտայության արդյունքներն ու կամ պտուղները, ուր գնացին։ Մեզ միթե կամ գուցե մեզ տանում են 88-ի նախորդած շրջան, գուցե մեզ տանում են 1920-ական թվականներ։ Այս մտահոգություններն է, որ տեղիք է տալիս, եւ պարզապես մենք պարտավոր ենք այսօրվա հայտարարության ընդունմամբ եւ համահայկական մթնոլորտ, համահայկական կամ համազգային համախմբում ձևորելու կոչով դիմելու հայությանը, նաեւ ազդարել, որ ոչ, պարունայք, չի ստացվելու, չի լինելու այն գործընթացը, որը մեր մտահոգությունների դաշտում է, մենք պարտավոր ենք կանխել։ Եթե նույնիսկ մեզ չհաջողվի, ապա մեր սերունդները, ինչպես եւ 1920-ական թվականների հաջորդած սերունդները կանխեցին, այդ գործընթացը պետք է կանխվի։ Ես վերջում պարզապես պիտի մի փոքր հիշեցում անեմ, մեզանից յուրաքանչյուրը դպրոցական տարիներին տարական դասարաներում սովորել է կամ մեզ ուսուցանել են շատ հետաքրքիր մի ստեղծագործություն, որի վերնագիրն է «Վաղը ուշ է լինելու»։ Վաղը ուշ է լինելու։ Ես կարծում եմ, վաղը ուշ է լինելու։ Շնորհակալություն։